որովհետեւ ասում են, ես կարծում եմ դա էլ է ճիշտ, երբ որ օդանավակայան Հայաստան բեռներ էր գալիս, որոնք այսպես ուղղված էին Էջմիածնին, կաթողիկոսարանին, դրանք չէին ստուգվում, մի խոսքով բազմաթիվ այլ։ Իսկ ինչի՞ էս իշխանությունը դա 7-7.5 տարվա ընթացքում չբացահայտեց, եւ մենք ոչ մի քրեական գործ այս մասով չունենք, օրինակ։ Դե իշխանություններն էլ իրենց, այսպես ասեմ, որ պահին ինչ հարմար է լինում, դրա համար ես այս իշխանությանը շատ եմ քննադատել, որ որ պահին իրենց պետք է լինում, այդ բաները վեր են հանում։ Մինչև այդ ես վստահ եմ, որ կաթողիկոսը եթե լոյալ լիներ իշխանությանը, չգնար իշխանության դեմ, այդ թվում նաև 2021 թվականի ընտրությունների ժամանակ այն իշխանությունը, որ ասում է Հայաստան դաշինքին են աջակցել, իրենց ներկայացուցիչներին ուղղորդել են հանրահավաքների, դա ճիշտ է, դրա մասին մենք էլ շատ ինֆորմացիաներ ունենք։ Ես վստահ եմ, եթե իշխանությանը լոյալ լիներ կաթողիկոսը եւ հոգեվոր դասը, այս ամենը չէր լինի։